Պետությունն եմ խնդրում, իսկ երբ որ քարերով ոստիկաններին խփում էին, այդ նույնպես բան են։ Ո՞վ էր սադրի, ո՞վ է, այսինքն ոստիկանության վրա հարցակ Հարգելիս, նախ ես ձեզ կոչ եմ անում որևիցե մեկի անունը չտալ, դա մեկ, որովհետև ես անուններ չեմ տալիս։ Երկրորդ, այդ սադրիչները, այդ հեքիաթները 20 տարի Սերժի ժամանակ մենք այդ հեքիաթները լսել ենք տարբեր մարդկանցից։ Ինչի համար, ինչի համար, իմաստը որն է, ոչ, գիտեք ինչի, որովհետև իշխանությունը առնվազն քաղաքական առումով, օրինակ ես, կարծում եմ, որ Բագրատ Գալստանյանը պետք է մնա փողոցում։ Ինքը պետք է շատ երկար մնա փողոցում, ինքը պետք է մաշվի փողոցում, այսինքն մեզ սադրել պետք է, ինքը ինքան է մնալու փողոցում, եւ իրեն, արա լավ էլի, մի րոպե հերիքա, կճշտես, ժամանակը գա, հետս հավասար խոսում ես, հերու գնա, ինքը մնալու է փողոցում, եւ այն մարդիկ, այն ուժերը, ովքեր իրան սատարում են, նույնպես մնալու են փողոցում, մասնավորապես կաթողիկոս Գարեգին Բ-ն, և մնացած այն ուժերը, կոչարանական, դաշնակցական, որոնք որ այս բանը սարքեցին, իրանք մնալու են փողոցում, այսինքն մաշվելու են 5 օշիկի պես, ասել եմ ու ասել եմ։ Ասել են ԿՊԱԿ-ները չեմ պատասխանելու ձեր հարցին։ Խոսեցիք տեղաշարժից, ասիք որ օրինակ իրավունք չունի, օրինակ նույն Գորդոն դուք Նիկոլ Փաշինյանը արել է, երբ որ դատարանները շրջափակելու ազգային ժողովի շենքը շրջափակելու հայտարարություն չի ունեցել։ Ոչ չեմ արել։ Կարելի էր այդ ժամանակ։ Այո, կարելի էր։ Իսկ եթե այսօր նույնը անի ընդդիմությունը։ Ի՞նչ կարողանի։ Գիտեք ինչի։ Ոստիկանությունը։ Չէ, որտեվ ընդդիմությունը ժողովրդի սատարումը չունի։ Գիտեք տարբերությունը դրա։ Երբ որ դու ժողովրդի սատարումը ունես ու չունես։ Իրենք էլ իրենց ընտրազանգվածը։ Իրենց ընտրազանգվածը ընտրությունների ժամանակ իրենց քայլը արա, իրենց ընտրազանգվածի նույնիսկ 1%-ը չի եկել։ 1%։ Նույն ձեր ԿՊԱԿ-ական պատգամավորներ Սուրի Կավազարյանը առաջ մեզ տված հարցազրույցում նշել էր, որ Իլյան Ավինյանի ընտրությունների քաղաքապետի ընտրությունների քաղաքաշարժի ժամանակ, երբ որ հենց Նիկոլ Փաշինյանն էր երթ գլխավորում, դուք էիք ժամանակ նաև նույն ձեր ԿՊԱԿ-ական պատգամավորն ասել, որ ձեր ընտրազանգվածի, այսինքն 700,000-ի անգամ 10%-ը չկա, այսինքն 70,000 չկա։ Սա եւս նշանակում է, որ ձեր ընտրազանգվածի եւս։ Իսկ մենք նկատում ենք, որ որոշում ունենք տենց ամբողջ երկրով 700, այսինքն 700 000 մարդ պետքա գար մի միլիոնանոց Երևանում երթաներ, դրա կարիքը կար։ Դրա կարիքը չկար, օրհասական բաց էր, ես որևիցե կասկած չունեմ, որ թե հրապարակի առումով, թե ընտրությունների առումով մենք վաղը կարող ենք իմ գնահատմամբ ավելի շատ ձայն հավաքեն, քան 54%, ու ես դրա մեջ վստահ եմ, որովհետև ես մարդկանց հետ շփվում եմ, ես տեսնում վարչապետի շփումը, դուք ձեր լրատվամիջոցներով տենց կաղապարվել եք այդ շրջապատի մեջ, այսինքն մնացել եք այդ միտինգի տակ, ու ձեզ թվում է, որ այդ է իրականությունը, այդ իրականություն չէ, այդ մարդկանց իրականությունն է, մի տարի առաջվա, 2 տարի առաջվա իրադրության հետ համատ, ոչ մի բան չի փոխվի։ Մենակ Բագրատ Գալստանյանին կաթողիկոսը որոշել է, Բագրատ Գալստանյանով հանդես գալ։